Բարև ձեզ, արգելի ագենցիրներ, OTV-ի այրեն լրատվության բաժանմունք են ողջունենք ձեզ։ Այսօր հունվար 19-ին լրացավ Բոլսոագոս շաբաթաթերթի գլխավոր խմպակիր Հրանտ Դինկի իսպանության 5-րդ տարին։ Դինկ Թուրքիո ամենահայտնի հայերեն մեկն էր, թեև անոր հասցեին միշտ կհնչեին սպառնալիքներ, սակայն ան միշտ կմնար հանդարտ և հավասարագշռված։ Դինկ միշտ իր հրապարակային ելույթներուն ընթացքին գշեշտեր Թուրքիո ժողովրդավարացման անհրաժեշտությունը, խոսքի ազատությունը, ինչպես նաև մարդու և փոքրամասնություններու իրավունքները։ Նշենք, թե հունվար 19-2007-ին Հրանտ Դինկը սպանվեցավ Բոլսո մեջ Ագոս շաբաթաթերթի խմպակրադան թիմած։ Արդարև Դինկի իսպանության բացահայտման կծովը սկսած տադավարությունը ունեցավ ամոթալի ավարտ, հայտի չդարձան իսպանությունը բադվիրադուները, ճուսումնասիրվեցան տադարան ներգայացված շարքմպաստեր և վգայչուններ, և հունվար 17-ին դեի ունեցած 25-րդ տադավարության ընթացքին տադարան ազատ արձակեց Դինկի իսպանության գազմագերման մեջ գլխավոր գազկաձելիներեն Էրհան Թունչելին։ Թուրքիո մեջ տադարանի այս որոշումը ընդունվեցավ մեծ թշկոությամբ, և տադարանի շրջակայքը հավաքված հազարավոր անձեր փողոցեցին անարդար վճիին թեմ, և երբ մգազմագերվեցին թեպի Ագոսի շենքը։ Իսկ այսօր Դինկի մահվան 5-րդ տարելիցին առիթով Բոլսո մեջ դե ունեցավ Սկո և Փողոքի երթմը, որուն իրենց մասնակցությունը բերին 30,000 անձեր, որոնց շարքին թուրք հայտնի լրակրոներ, մտավորականներ և բատկամավորներ։ Երթը ընթացք արավ Բոլսո տաքսի մրաբարագեն և շարունակվեցավ մինչև Շիշտի տաղամասի Ագոսի խմպակրադուն, ուր մեխակներ զետեղվեցան Հրանտ Դինկի իսպանության վայրը։ Իսկ այս պահուն Ագոս թերթի խմպակրադան առջև հավաքված ամբոխին իրենց սրտի խոսքեր կփոխանցեն Դինկի ընտանիքի անդամները։ Նշենք, թե ցուցարարները բարձրացած էին բաստարներ, որոնց վրա արձանագրված էր «Բոլորս Հրանտ ենք, բոլորս հայ ենք»։ Հունվար 17-ին թրքական թադարանը Դինկի սպանության համար ծգյանը սպանդարգության թադաբարդեց Յասին Հայալը, անոր մեղանվոր համարելով սպանությունը ձրակրելու և գազմագերբելու հանցանքով։ Նույն թադարանի որոշումով Դինկի սպանության կորձով 19 հանցակործներու հապեկճական գազմագերբության անդամ լալու անպաստանությունը չնչվեցավ։ Բնականաբար թադարանի այս որոշումը ունեցավ արձագանքներ, ինչպես հայկական, նույնպես թրքական շրջանակներու մեջ։ Արդարև Թուրքիո նախագահ Աբդուլլա Գյուլ, անդրադառնալով Հրանտ Դինկի սպանության կծով արձակված վճիրին, ըսա որ թադական կորձընթացը կշարունակվի։ Մենք կնկատենք, որ ժողովուրդը անհանգստացած է Դինկի սպանության առնչությամբ թադարանի վճիրեն, և այս կծով Գյուլ ավելցուց, որ պետք է սպասել թադական կորձընթացի ավարտին, որովհետև մեծ հավանականությամբ այս թադավճիրին թեմ փողոք ներգայացվի։ Իսկ այս հարավոտ կատարած հայտարարության մեջ Գյուլ հույս հայտնեց, որ նախքան այս տարվան ավարտը Դինկի սպանության կծով հստակ վճիր մը արձակվի։ Իսկ ինչ կվերաբերի այս թադավճիրի բարձրացած աղմուկին, նախագահ Գյուլ գոչ ուղեց թուրք ժողովուրդին կայնությամբ չմոդենալու հարցին, որովհետև նման հագաստեցություն գրնաշահակործվիլ շատերու գոմբ է։ Դինկի իսպանության թադավարության աղմգահարույց վճրի շուրջ արձական կողներու շարքին էր նաև Թուրքիո վարչապետ Ռեջեբ Էրդողան, որ թրքական քանալ դեպատ կերասպիրիգայանին դված հարցազրույցի ընթացքին նշեց, որ ժողովուրդը չէ ընդունած թադավճիրը, և այս իմաստով ըստ երևույթին պիտի կատարվի վճրապետ փողոք, որ գրնափոխել պատկերը։ Էրդողան նաև նշեց, որ սպանութենեն անմիջապես երկիշխանությունները իրենց կարելին ըրին, որ ջակորձը հայտնաբերելու համար, և 32 ժամban ընթացքին ան ցերպակալվեցավ։ Իսկ մնացյալը արդեն հարցն է թադական իշխանություններուն, որոնք 5 տարի ցկցկեցին այս թադը։ Իսկ Թուրքիո արտարաթադության նախարար Սադուլլա Էրգին նշեց, որ այս վճիրը վերջնական չէ, յուրաքանչյուր թադական կորց 3 փուլեր է գանցնի։ Այս մեկը երկրորդ փուլի ավարտն է, պետք է սպասել երրորդ փուլի ավարտին։ Իր գարկին փող վարչապետ Բյուլենտ Արինչ նշեց, որ այս վճիրը ժողովրդի զավակներուն խղճերը հանգստացնող որոշում չէ։ Իսկ Թուրքիո մշակույթի նախարարը այս վճիրը վտանգավոր զարգացում համարեց։ Թուրքիո անդիմադիր ժողովրդին հանրապետական կուսակցության ղեկավար Քեմել Քլինչդարոգլու քննադատեց վճիրը, ասելով, թե աս Էրդողանի արդարաթադությունն է, որուն հիմամբ անվճար ուսում պահանջող ուսանողներուն գտադեն գազմագերբված ահապեկչական խմբավորման անդամ լալու հանցանքով, իսկ Հրանտ Դինկը սպանողները ահապեկչական խմբավորման անդամ չեն համարվիր և գսվի, թե անոնք առանցին ձրագրած են Դինկին սպանությունը, աս է արդարություն և փառկավաճում կուսակցության արդարաթադությունը, ասավ Քլինչդարոգլու։ Իրենց կարգին այս վճիրը սուր գերբով կնան
ցուցընթացին նաև թրկական խորհրդարանական գուսակցություններու խմբակցություններու ղեկավարները։ Հրանտ Դինքի սպանության համար անբարձր հրճակված Էրհան Թունչել երեք դարանեն անմիջապես ուղարկվեցավ զինվորական հիվանդանոց, ուր ենթարկվեցավ բժշկական քննություններու։ Թունչել ազատարձակվել է հետ միջադարը իր զինվորական ծառայությունը։ Արդարև բժշկական քննությունները գադարել է Էրհան Թունչել ուղարկվեցավ բանակ։ Նշենք, որ Թունչել Դինքի սպանության համար անբարձր հրճակվել է 10 դարվան բանդարգության դատաբարտվեցավ 2004-ին Բոլսո Մակդոնալդ ճաշարանը ագանահարելու ցանկով, սակայն վճիրի հրաբարագում են վարգյաններ, երբ ան ազատ արձակվեցավ։